Վեմ ռադիոկայանը հրավիրում է ձեզ հոգևոր զրույցի։ Վեմ ռադիոկայանի եթերում հոգեշնոր Տեր Շահե Վարդապետ Անանյանը եւ լրագրող Արաք Սպողոսյանն են։ Աստված օգնական հայր սուրբ։ Շարունակում ենք մեկնաբանել հին ուխտը հայր սուրբի օգնությամբ եւ այսօրվա մեկնողական հատվածը պայմանական վերնագրել ենք Նոյ։ Հայր Սուրբ, Կայենից եւ Աբելից հետո մինչեւ Ենոք ծննդաբանության մեջ ընդհանրապես թվարկվում են իրար հաջորդող սերունդները եւ թե որքան նրանք ապրեցին։ Եվ ոչ մեկի մասին առանձին որակումներ չեն արվում, ոչ լավ, ոչ վատ։ Բացի թերևս Ենոսից, ում մասին ասվում է նա հուսալով կանչում էր Տեր Աստծո անունը։ Եվ սակայն Ենոքի մասին Սուրբ Գիրքն ասում է. Ենոքը սիրելի եղավ Աստծոն, նա անհայտացավ, որովհետև Աստված նրան տարավ իր մոտ։ Շատերը սիրելի եղան Աստծուն, ինչը մենք դեռ կտեսնենք, սակայն միայն երկուսին Աստված առավ իր մոտ՝ Ենովքին եւ հետագայում կտեսնենք Եղիային։ Ինչու՞։ Ինչ խորհրդաբանություն ունի իր մեջ այդ երկուսի երկինք տանելը։ Նրանք փաստորեն մարմնավոր մահը չճաշակեցին, ինչը մինչև իսկ Աստծո որդին ճաշակեց։ Ինչպես հասկանալ։ Նախ եւ առաջ պետք է հասկանալ, որ Սուրբ Գրքի գրության եւ ընդհանրապես Սուրբ Գրքի վերընթերցման ավանդություն կա, այսինքն ինչ է սա նշանակում, որ տարբեր դարերում ընդհանուր միջև Քրիստոսից առաջ 5-րդ դար, 6-րդ դար մարդիկ տարբեր կերպ եւ տարբեր հանգամանքներում պատմական փորձել են խմբագրել, ուսումնասիրել Սուրբ Գիրքը, ինչպես որ հինգտակարանի պարագային է նաեւ։ Եվ բնականաբար այս բոլոր տարաշեղումները տեքստի մեջ շատ հաճախ ընթերցողները, հավատացյալները կարող են տեսնել, պարտադիր կերպով պետք չէ հասկանալ այնպես, ինչպես որ մենք տեսնում ենք տվյալ հատվածում։ Ինչու եմ սա ասում, որովհետև սովորաբար Ենովքի եւ Եղիայի պարագային երկինք ամբառնալու ունի շատ կարևոր խորհրդաբանական եւ նաեւ հետագայի համար շատ էական հատված, որովհետև ընդհանրապես նշվում է, որ Եղիան եւ Ենովքը երկինք ամբառնալով ունեին մեկ հիմնական նպատակ եւ առաքելություն։ Եթե նայենք մենք 5-րդ գլխի 21-րդ համարը, կտեսնենք, որ երբ Ենոքը հաճելի եղավ Աստծուն, հաճելի եղավ Ենոքը, որովհետև ոչ մի տեղ այլևս չէր գտնում, որտեղ փոխվեց դեպի Աստված, այսինքն Աստված նրան տարավ իր մոտ, դա ուղղակիորեն հատկանշում է այն կարևոր հանգամանքը, որ շատ շուտով Ենոքը դառնալու է դարդար մարդկության բողոքի ձայնը Աստծո մոտ։ Եղիայի պարագային նույնն է, որովհետև տեսնում ենք, որ Եղիան նույնպես կրապաշտությունից գալով դեպի ժողովրդի դարձի ոգեկոչումը, ի վերջո ինչ որ պատվանդան կամ ընդունելություն չի գտնում ժողովրդի մոտ եւ ստիպված Աստված նրան տանում է իր մոտ։ Քրիստոնեական եւ նաեւ որոշ դեպքերում հրեական ընթերցումը հինգտակարանի մեզ նշում է, որ օրինակ Ենոքը եւ Եղիան վերջին օրը գալու են իբրև երկու վկաներ, Աստծո խոսքի վկաներ, մարդկության մեջ նորից արծարծելու Աստծո խոսքի անհրաժեշտությունը եւ մարդկանց քննադատելու Աստծո խոսքը լքելու համար։ Բավական է ընթերցել հայտնության գիրքը եւ տեսնել, որ այնտեղ երկու վկաները, որոնք գալիս են, երեքօր քարոզում են եւ երրորդ օրը նրանց սպանում են եւ մարմինները քաղաքից դուրս են նետում։ Այսինքն սա ունի որոշակի վաղճանաբանական նշանակություն եւ այստեղ արդեն ծննդոց գրքում Ենոքի երկինք ամբառնալը նույնպես ունի որոշակի նպատակ, որը մենք հետո տեսնում ենք 6-րդ, 7-րդ, 9-րդ գլուխ միջև, որովհետև արդեն մարդկությունը այնքան էր չարացել, որ արդարը չէր կարող ապրել այդ մարդկային հասարակության մեջ։ Եվ սակայն ինչու հենց Ենովքը վերցվեց։ Բնականաբար հարցը շատ հետաքրքիր հարց է, բայց ինձ թվում է այդ հարցը հասկանալու համար նախ եւ առաջ պետք է նայել ծննդաբանությունը։ Եթե մենք նայում ենք Կայենի եւ Սեթի ծննդաբանությունները, տեսնում ենք, որ երկու դեպքում էլ կան անունների նմանություններ։ Անշուշտ սա տեքստի, որը կարող է թյուրիմացության մեջ գցել ընդհանրապես։ Այո, ես շատ հաճախ թյուրիմացության մեջ է գցում, բայց պետք է միշտ հիշել, որ Սուրբ Գիրքը շատ հաճախ օգտագործում է հայելային ընթերցումը, այսինքն մենք ունենք երկու տարբեր ազգաբանություններ, սերնդաբանություններ, եւ երկու դեպքում էլ կան անունների նմանություններ։ Օրինակ նայեք Կայենի մոտ էլ ենք հանդիպում Ենով կանոնը, որ Կայենի առաջին զավակն է, Մայիել, Մաթուսաղա, Համեկ։ Նույնը հանդիպում ենք նաև Սեթի պարագային, բայց տարբերությունն այն է, որ ինչպես Սուրբ Գիրքն է ասում, սրանք բոլորը
ինչ են արել, մարդկության մեջ առաջացրել են խաշնարածների սերունդը։ Այսօրվա մտածողության մեջ խաշնարածը շատ վատ բան չէ, սակայն հրեական իրականության համար խաշնարած հասկացությունը մարդիկ են, ովքեր ի սկզբանե հակառակ են եղել, եւ ինչպես Սուտգիրքը հետագայում ասում է, Ամոնը եւ Մովաբը, այսինքն նրանք, որոնք հրեաների պես քոչվոր անասնապահներ էին, բայց որոնք հետագայում խոչընդոտեցին հրեաներին ավետյաց երկրում հաստատվելու համար, այսինքն ունի որոշակի բացասական նշանակություն, եւ դրա համար էլ Կայենի սերունդի դրված այս որակումները, օրինակ ասեք, նայեք, Սելան ծնեց Թոբելին եւ նա ճարտարապետ դարձիներ Պղնձի եւ Երկաթի։ Ինչու է ասում Պղնձի եւ Երկաթի, որովհետեւ դրանից պատրաստում էին կուրքերին։ Շատ տրամաբանություն եւ որոշակի ներքինթաթնված իմաստ կա։ Անհասկանալի է անունների կրկնությունը հաճախակի, Մաթուսաղա երկու պարագայում էլ եւ Կայենի սերնդի մեջ նաեւ Ենոքը, եւ գալիս են այստեղ հայելային ընթերցման։ Անունները իրենց բացատրությունն ունեն, ամեն մի անուն ինչ-որ մի բան է նշանակում, եւ ինչու երկու սերնդի մոտ էլ նույն անուններով մարդիկ ծնվեցին։ Անունները անշուշտ որոշակի իմաստ ունեն, սակայն շատ կարևոր է հասկանալ, որ եթե Կայենի պարագային նշված անունները, ինչպես արդեն նշեցի, ունեն բացասական նշանակություն, Սեթի սերունդի մեջ այդ անունները միանշանակ ունեն դրական։ Նույն անունը միաժամանակ կարող է եւ դրական եւ բացասական։ Եվ սա հենց կոչվում է հայելային ընթերցում, այսինքն ես պահում եմ գիրքը հայելու առաջ, սա գրքի բնօրինակն է, այնտեղ հայելու ծուր անդրադարձը։ Այսինքն շատ հետաքրքիր է Սուրբ գրքի այս մոտեցումը, հետագայում ենք այս նույն ծննդաբանության, ազգաբանության հետաքրքիր մեկնաբանումը տեսնում ենք Մաթեոսի եւ Ղուկասի ավետարաններում, երբ մի դեպքում Հիսուսի ազգաբանությունը հասցվում է միջև մարդ, այսինքն միջև Դավիթ թագավոր, իսկ մյուս դեպքում մարդկանցից մեկնելով սերնդաբանությունը հասնում է միջև Ադամ եւ այնտեղից Աստված, այսինքն այս սերնդաբանության երբեմն հակադրումը մեկնաբանումը շատ հետաքրքիր է եւ մեզ շատ կարեւոր եզրահանգումների կարող է տանել։ Հայր Սուրբ շատ կարևոր եւ առաջին գուցե դեռ երկրորդ հայացքից էլ անհասկանալի մի պարբերություն կա հին ուխտում, ընթերցենք այն։ Երբ սկսեցին մարդիկ բազմանալ երկրի վրա եւ դուստրեր ունեցան, Աստծո որդիները, տեսնելով, որ մարդկանց դուստրերը գեղեցիկ են, կին առան նրանց ու մտրեցին։ Այդ օրերին հսկաներ էին ապրում երկրի վրա։ Երբ Աստծո որդիները մարդկանց դուստրերի հետ պարկեցին, իրենց համար որդիներ ծնեցին։ Նրանք այն հսկաներն էին, որոնք հնուց ի վեր անվանի մարդիկ էին։ Ինչպես է հայրաբանության մեջ մեկնվում այս ամենը, ինչ ասել է Աստծո որդիներ, մարդկանց դուստրեր եւ կամ հսկաներ։ Ընդհանրապես եկեղեցական հայրերը միանշանակորեն չեն մտածել այս հատվածին, եթե ընդհանրացնելով փորձենք խոսել, նրանք 3 կամ 4 հիմնական մտածում են որդեգրել։ Առաջինը նախ եւ առաջ պատմական, եկեղեցու հայրերը շատ սիրում էին Աստվածաշունչը, մանավանդ ծննդոց գիրքը կապել պատմությանը։ Երկրորդ բարոյական մեկնությունն է, երրորդ շատ խորհրդանշական, խորհրդաբանական, եւ չորրորդ, որ ամենակարևորն է, աստվածաբանական եւ նաեւ մեկնողական։ Ուրեմն առաջին պատմականը շատ հստակ է, որ խոսքը այստեղ ոչ միայն այդ ժամանակաշրջանի մասին է, այլ ընդհանրապես։ Հիմա նայեք, այս հատվածը գրողը հրեա է, որ գիտի իր ազգի պատմությունը, խմբագրողը հրեա է, որ նույնպես գիտի իր ազգի պատմությունը, եւ գիտի նաեւ Սողոմոնի հայտնի պատմությունը, որ գեղեցիկ դուստրերի պատճառով Սողոմոնը հեռացավ։ Դուք ասացիք հրեա է այս հատվածը գրողը, եւ սակայն որքան տեղյակ ենք, Մովսեսն է ծննդոցը, Մովսեսն արքա։ Միշտ Մովսեսը հրեա չէ։ Ահա, նկատի ունեք անմիջապես հենց Մովսեսին։ Ես պարտադիր կերպով նկատի ունեմ Մովսեսին, Մովսեսը կարող է հեղինակներից մեկը լինել, բայց այս ծնագնդի նմանվող այս անընդհատ գործընթացի մեջ միանշանակորեն չէ, որ Մովսեսը ինչպես գրեց ձեռագրի վրա, այդպես էլ ասավ ժողովրդին։ Սա մենք պետք է հաշվի առնենք, եւ սա ոչ մի կերպով չի կարող ազդել Աստվածաշնչի ներշնչված եւ Աստվածաշունչ լինելու փաստի վրա։ Եվ բնականաբար այս հատվածը, որ կանայք գեղեցիկ էին եւ դրա համար Աստծո որդիները առնելով նրանց, ինչ տեղ ունեցավ։ Հայրերից մեկը նշում է, որ հորտանաշական եւ պատմական այս մեկնությունները իրար միացնելով ասում է, Աստծո որդիները ապրում էին լեռան վրա, մարդու դուստրերն ապրում էին լեռան ստորոտին, եւ երբ տեսան, հանկարծ դուրս էին եկել պտտվելու Աստծո որդիները, եւ տեսան մարդու դուստրերին, իջան լեռան վրայից, նրանց հետ ամուսնացան, զավակներ ունեցան, եւ երբ կամենում էին բարձրանալ վերև, նրանց գործած այս մեղք, այսինքն բարձրությունը լքելը,
առաջացրեց հրդեհ եւ աստծոորդիները իրենց կանանց հետ այլևս չկարողացան բարձրանալ լեռան վրա։ Եվ սակայն ովքեր էին այդ աստծոորդիները։ Ըստ երևույթին շատ մեկնություններ են տրվում, որ դրանք հեշտակներ էին, անկյալ հեշտակներ եւ այլն։ Ես այս միստիֆիկացիան հայրաբանության մեջ շատ քիչ եմ հանդիպում։ Բայց հայրաբանության մեջ նաեւ կարծեք հանդիպում է Սեթի սերունդի։ Այո, արթարների, արթարները եւ Սեթի եւ Կայինի սերունդների միախառնումն է։ Ինչը նաեւ սուբգրքի տրամաբանությունն է, որովհետեւ 4-5-րդ գլուխներում մանրամասնորեն թվարկելուց հետո երկու սերունդները եւ իրար հակադրելով ըստ էության, այնուհետեւ ցույց է տալիս, որ արդար եւ չար սերունդների մարդկանց դեպքերի իրադարձությունների միախառնումը մեզ ինչի է բերելու, այն խոսքին, որ Աստված ասում է. այլևս իմ ոգին թող այդ մարդկանց մեջ հավիտյանս հավիտենից չմնա։ Այսինքն ստացվում է Աստծո որդիները դրանք Սեթի սերնդի զավակներն էին, իսկ մարդկանց ոստրերը դրանք Կայինի սերնդի։ Այսինքն արթարները եւ մեղավորները եւ դրանց միախառնումը բնականաբար արդեն ինչպես նշեցի, բերում է շատ ոչ ցանկալի երևույթների, որին կանդրադառնանք 6-9-րդ գլուխներում, որ արդեն ուղղակիորեն կապվում են Նոյի եւ ջրհեղեղի հետ։ Իսկ այդ հատվածը, որ ասում են, նրանք այն հսկաներն էին, որոնք հնուց ի վեր անվանի մարդիկ էին։ Գիտեք, հսկա բառը այստեղ շատ լայն հասկացություն է, որովհետեւ սովորաբար հին մերձավոր արևելքում եւ ընդհուպ միջև հին Հռոմ համարվում էր, որ թագավորները, իշխանները ունեն աստվածային ծագում։ Եվ նրանց նախտիները հսկաներ են եղել, այսինքն տարբեր սովորական մարդկանցից։ Եթե ուշադիր նայենք, բոլոր որմնանկարները հնագույն, նախտիները եւ զավակները պատկերված են շատ ոչ պրոպորցիոնալ կերպով, այսինքն նախտիները շատ մեծ հսկայի տեսքով, ներկա զավակները փոքր։ Հայտնի պատկեր կա Ռոմի Օկտավիանոս կայսրը իր նախտիների հետ, նախնին պատկերված է հսկա արձանի տեսքով, կայսրն ինքը նախնու ձեռքի մեջ, այսինքն այս մտածումը, հնագույն պատկերացումը արտահայտված է նաև խորենացու պատմության մեջ, չէ՞։ Հայկը ի՞նչ էր, հսկա էր, այսինքն սերունդը ծագում է հսկայից։ Սա այս ֆիզիկական չափել է, միայն ֆիզիկական չէ, այսինքն եւ ֆիզիկական եւ նաեւ ինչ որ իմաստով բարոյական եւ բարոյական ինչ իմաստով, որ տարբերվում է մնացած մարդկանցից խելքի եւ իմաստության իր չափաբաժնով, ոչ պարտադիր հավատքի հարցերում, այսինքն տարբեր է մնացած մարդկանցից, որովհետև ունի աստվածային ծագում, որովհետև Աստծո որդիների եւ մարդկանց դուստրերի միախառնումից է ծնվել, եւ դրա համար Աստվածաշունչը ուղղակիորեն հակադրվում է այս տեսությանը, որովհետև սա հեթանոսական ընկալումն է, որովհետև մարդը ստեղծվել է Աստծոց եւ խոսք անգամ չի կարող լինել, որ այս հսկաները անվանի մարդիկ կարող էին երբևէ իրենց վրա վերցնել Աստծո գործառույթը եւ հիմնել որևէ ազգ կամ ժողովուրդ։ Հաջորդ ընթերցվածքը, Տեր Աստված ասաց. «Իմ ոգին հավիտյան թող չմնա այդ մարդկանց մեջ, որովհետև նրանք մարմնավոր են, նրանց կյանքի սահմանը թող լինի 120 տարի»։ Հայրսուրբ միթե դրախտում Ադամը եւ Եվան մարմնավոր չէին, եւ ինչ ասել է մարմնավոր։ Մարմնավոր, այո, եբրայեցերեն տեքստը շատ ավելի հստակ է այս իմաստով, որտեղ եբրայեցերեն բնագրում ասում է թող իմ ոգին այս մարդկանց մեջ այլևս չմնա, այսինքն այն հավիտենական կենթանությունը, որ տվել են մարդկանց, թող նրանց մեջ չմնա ժամանակի իմաստով, եւ թող նրանք այլևս չունենան ժամանակի այն ընկալումը, որ իրենցից առաջ ունեին, ընդհուպ միջև Նոյը, մարդիկ, որ 500 տարի ապրեցին, օրինակ։ Այսինքն այստեղ ուղղակիորեն այդ շունչը կենթանությունն է, նեֆեշն է, որ Աստված ասում է իմ ոգին, այսինքն իմ տված կենթանությունը, ոչ թե պատկերը կամ նմանությունը, այլ իմ տված կենթանությունը, որ մարդիկ կարող էին ապրել միջև 900 մի քանի տարի, այսինքն այդ կենտանությունը թող առնվի եւ այնուտեւ սահմանապակվում է 120-ից ավել թող չապրի։ Պակումը դրախտից հետո մուտք գործեց։ Ոչ, սահմանապակումը տեղի ունեցավ այն դեպքից հետո, երբ խառնվեցին արդար եւ մեղավոր մարդկանց սերունդները, այսինքն տեղի ունեցավ ոչ թե անհրաժեշտորեն մեղավորի կողմից արդարի սպանություն, ինչպես որ մենք տեսանք Կայենի եւ Աբելի պարագային, ոչ, տեղի ունեցավ միախառնում, որ շատ ավելի վտանգավոր հետևանքներ էր ունենալու, ծնվելու էին մարդիկ, որոնք արթարների եւ մեղավորների մեղքի պատճառով էին ծնվել։ Եվ սակայն Ադամի կյանքն էլ սահմանափակվեց որոշակի թվով կյանքի տարիների։ Ոչ, Աստված չսահմանափակեց Ադամի, Աստված ասաց՝ «Մահով պիտի մեռնես»։ Սակայն Ադամը տեսանք ապրեց շատ ավելի երկար, քան 120 տարիներ։ Այսինքն այստեղ մենք նույնպես գործունենք այն երբեմն միֆական ինչ որ հասկացության հետ, որ օրինակ նախահայրերը կամ առասպելական հերոսները ապրում էին շատ երկար,
հին մերձավոր արևելքում ստուգաբանական իմաստով դա կարելի էր արտահայտել ամենատարբեր ձևերով, ինչպես առաջին հաղորդման ժամանակ արդեն խոսեցին, օրինակ ով արքա ապրիլ 1998 տարի եւ 19 լուսնային ամիս, չգիտեմ ինչ, այսինքն սա միֆական, ռետորական նաեւ արտահայտումներ, որ մենք շատ հաճախ ասում ենք եւ հեքիաթների մեջ ասում ենք ժուկով ժամանակով, չէ՞, դա չի նշանակում 1000 տարի կամ 20000 տարի, շատ-շատ երկար։ Նույն պարագան է այստեղ, որովհետեւ Ադամի պարագային ինչքան ապրեց Ադամը 900 տարից ավելի, Նոյա ապրեց օրինակ 500 տարի, ապրեց 500 եւ ծնեց իր որդիներին, այսինքն մենք արդեն տեսնում ենք, որ 500 տարեկանը դեռևս նորմալ, այսինքն շատ հասկանալի տարիք է, իսկ գալով այստեղ արդեն մենք տեսնում ենք 120, այսինքն Աստված ոչ թե անհրաժեշտորեն ասում է 120 ապրեք, առավելագույնը 120, առավելագույնը 120, այսինքն սահմանափակվում է նաեւ մարդկանց կենթանությունը մի պարզ պատճառով, որ մարդիկ ինչքան հնարավոր է քիչ մեղք գործեն։ Իսկ այդ 120-ի մեջ խորհրդաբանություն կա, ինչու հենց 120, ինչու ասենք ոչ մինչև 500, եթե կա սահմանափակում։ Գիտեք, թվերի մեջ միշտ կարելի է գտնել խորհրդաբանություն, բայց միշտ պետք է ուշադիր լինել, որ եթե տեքստը մեզ առիթ չի տալիս թվի խորհրդաբանության, երբեք խորհուրդ չեմ տա որևէ մեկին մտնել թվային խորհրդաբանության մեջ, ինչ շատ վտանգավոր է։ Շարունակում ենք ընթերցել, Ղամեքը 188 տարեկանին ծնեց որդի, Ղամեքը Սեթի սերնդից էր, նա նրա անունը դրեց Նոյ, Ղամեքն ասաց, սա մեզ կհանգստացնի մեր գործերից, մեր ձեռքերից ավերից և այն երկրից, որ անիծեց Տեր Աստված։ Ղամեքը կարելի ասել փաստորեն, որ այստեղ մարգարեացավ Նոյի հետագա կյանքը եւ ներդրումը մարդկության պատմության մեջ։ Եվ ինչի համար է այս մարգարեությունը, դա պետք էր հենց Նոյի սերնդակիցներին նախապատրաստելու համար, թե հետագա սերունդների։ Արդեն տեսանք, չէ՞, Կայենի պարագային կամ Սեթի պարագային, որ նմանատիպ արտահայտություններ արվել են արդեն, օրինակ Սեթի պարագային ինչ է լինում, երբ Սեթը ծնվում է, ասում է Ադամը մտավ իր կնոջ մոտ, Եվայի մոտ, սա հաղացավ, ծնեց որդի եւ անվանեց նրան Սեթ ու ասաց, որտեղ Աստված ինձ մեկ այլ զավակ տվեց, ավելի փոխարեն, որ սպանեց Կայենին, այսինքն այս արտասովոր դեպքերը, այսինքն որոնք փոխելու են շուտով Աստվածաշնչի պատմությունը, սրբազան պատմությունը, անհրաժեշտաբար ունեն մարգարեական ներշնչված ինչ-որ մի հատված։ Սեթի պարագային տեսանք, Կայենի պարագային նույնպես, չէ՞, մարդ ստեղծեցի Աստծով, նույն այստեղ Նոյի պարագային է, եւ երեք արտահայտությունների մեջ մեզ համար արդեն բացվում է 6-ից 9-րդ գլուխների ամբողջ պատմությունը, ինչ է ասում, ասում է սա ինչ պիտի անի, մեզ կհանգստացնի մեր գործերից, այսինքն ինչ պիտի անի, պիտի վերջապես մարդուն բերի իր սկզբնական վիճակին այն իմաստով, որ նոր առարջություն է տեղի ունենալու մեր ձերքերի տրտմությունից, այսինքն այն ինչ որ արել ենք, այն ինչ վատ բան որ արել ենք, պիտի ջնջի Նոյը իր կերպարով, եւ երրորդ, այն երկրից, որ անիծեց Տեր Աստված, այսինքն սա ուղղակի ակնարկությունն է ջրեղեղի, որովհետեւ քիչ հետո 6-րդ գլխի արդեն 7-րդ համարում տեսնում ենք, որ Աստված մտադրվում է ջնջել մեղքը երկրի վրա։ Այսօր եւ փաստորեն այս մարգարեությունը, որ Ղամեքն անում է Նոյի ծնվելուց, սա հարցից ուզում եմ նորից կրկնել, նախ եւ առաջ վերաբերում էր որպես ուղերձ, որպես մեսիջ։ Անշուշտ դա կարող է նաեւ մեսիջ լինել սերնդակիցներին, որպես իրենք պատրաստվեին։ Չեմ կարծում, որովհետեւ տեքստը մեզ այդպես չի ասում, տեքստի մեջ մենք տեսնում ենք, որ այդ մեսիջը, ձեր ասած, պատգամը ուղղակիորեն Նոյն է փոխանցում իր սերնդակիցների։ Այսինքն Ղամեքի ասածն այստեղ վերաբերում է այն հերահար նպատակին, որ եւ խմբագիրը եւ տեքստը ընդհանրապես իբրև Աստվածաշունչ մեզ հուշում է, որ ահա ինչպես որ Սեթի պարագային ինչ եղավ, ծնվեց Սեթը եւ նրանից ծնվեցին մի քանի սրբեր ու նահապետներ, Նոյի պարագային էլ ծնվեց Նոյը եւ ահա ինչ որ մի բան տեղի ունենալու։ Ամեն դեպքում Նոյը որպես Ղամեքի որդի այդ ուղերձը անշուշտ ստացել էր, չէ՞։ Բնականաբար իր ծնունդով արդեն, իր ծնունդով եւ իր անունով արդեն, անունը նայեք ինչքան երկար մեկնաբանություն ունի Ղամեքի շուրթերից ելած, այսինքն ուղերձը ինքնին արդեն դասիրակության առաջին քարը կարելի է համարել Ղամեք եւ Նոյ հարաբերություններում, այսինքն մեզ Աստվածաշունչը որևէ բան չի հուշում, բայց հետագա տողերն ընթերցելով կարող ենք տեսնել, որ Նոյ արդարը արդեն ուղղակիորեն կապվում է Ղամեքի ասված այս խոսքերի մարգարեության հետ։ Շարունակում ենք ընթերցել, ապականվեց երկիր Աստծո առաջ, աշխարհը լցվեց անարդարությամբ, Տեր Աստված տեսավ, որ երկիրը ապականված է, որովհետև երկրի վրա ամեն էակ ապականել էր իր ճանապարհը,
Տեր Աստված ասաց Նոին. Բոլոր մարդկանց վերջը հասել է, որովհետև երկիրը լցվել է նրանց անիրավություններով, ես կոչնչացնեմ նրանց և երկիրը։ Ադամական մեղքից հետո այդ սուրբ մեղքը ծավալվելով հասավ փաստորեն մինչև այս չափերի։ Այն օրերին չկար մեղքի այսպես տոտալ քարոշչություն, ժամանակակից մարդու լեքսիկոնով, եթե ասենք։ Ինչ նպաստավոր հող այդքան առատ բերք տվեց մեղքի և ապականության տեսքով։ Գիտեք, մեղքի տոտալ քարոշչություն միշտ եղել է, միշտ կա, տարբեր դրսևորումներով, մարդկանց ժամանակաշրջանին բնորոշ ամենատարբեր ձևերով։ Հիմա գնանք շատ-շատ հեռու, ռոմեական կայսրություն, մեղքի տոտալ քարոշչության ամենացայտուն ձևն այն է, որ կա կայսր, կայսրից վերև ոչ ոք չկա, կայսրից ներքև ինչքան ուզում եք աստվածների պաշտեք։ Այսինքն սա արդեն մեղքի տոտալ քարոշչության, կրապաշտության և մարդու անհատի պաշտամունքի ուղղակիորեն առաջին հիմնակարն է, մեղ։ Ավելի հեռու գնանք, հենց ծուտ գրքում, ինչ է ասվում, Բաբելոնի աշտարակաշինությունը կամ հենց նույն Կայենի սերունդը, ինչ տեղ ունեցավ, Կայենը կառուցեց քաղաք և քաղաքի անունը դրեց ոչ թե, ոչ թե նվիրեց Աստծուն, ոչ թե պարզապես քաղաք, այլ իր որդու անունով կոչեց։ Այսինքն մենք արդեն տեսնում ենք, որ մարդիկ, այդ սերունդը, մարդկային սերունդը տարապում է իր նախնիներին աստվածացնելու և իր նախնիների անունով ապրելու մոլուցքով։ Այսինքն աստվածաշունչը առաջին իսկ տողերից, առաջին իսկ, այսպես ասենք, պատմություններից մեզ ներկայացնում է, որ մեղքի տոտալ քարոշչության հիմնահարցը, մեղ առանցքը անհատի պաշտամունքն է, մարդու կեղծ աստվածացումը, կրապաշտությունը։ Եվ սա ամբողջ մենք ինչև հայտնության գիրք, որտեղ ասում է անորենը ինչ պիտի անի, պիտի մտնի տաճար, լի նստի Աստծո գահին և ասի, որ ես Աստված եմ, բոլորդ եկեք երկրպագեք ինձ, ինչը տեղի ունենում այսօր այս կամ այն դրսևորումներով։ Բայց ամենաառաջին և շատ վտանգավոր քարոշչությունը, վտանգավոր, այսպես ասենք, ախտանիշը, որ առկա է մարդկային հասարակության մեջ, ձեր ասած մեղքի տոտալ քարոշչությունը, մարդու հենց այդ էգոյի աստվածացումն է, կրապաշտության ձևով։ Եվ սրա դեմ հենց խոսում է 4-րդ գլուխը կամ հետագայում 6-րդ, 8-րդ, 9-րդ, 11-րդ։ Նամանավանդ, որ Տեր Աստված դեռ Կայենին ասաց, մեղքը դռանը չոքած է։ Այո, դու կարող ես այդ մեղքը հաղթահարել և բնականաբար կարող ես այդ մեղքին տալ հակահարված, կարող ես տալ պատասխան։ Սակայն տեսանք, որ Կայենը ավելի նախընտրեց իր անձնականը, իր սեփական եսը, և այստեղ սուգիտն ուղղակիորեն ակնարկում է, որ Կայենը կառուցեց քաղաք և իր որդու անունով կոչեց։ Ինձ սա ուղղակիորեն արդեն խոսում է այն հեթանոսական մոտեցման, կրապաշտական մոտեցման մասին, որով աստվածացվում և նախ և առաջ Աստծուց ավելի, իբրև աստվածներ, իբրև աստվածային ծագում ունեցող անձին տրվում էին նախնիները։ Գանք այն հրահանգներին, որ Աստված տալիս է Նոին. «Արդ դու քեզ համար քառակուսի փայտից տապան կշինես, տապանը բաժանմունքներով կպատրաստես և ներսից ու դրսից կուպրով կծեփես»։ Եվ Տեր Աստված մանրամասն ընդցություններ է տալիս, թե ինչպես կառուցել տապանը։ Այդ տապանի երկարությունը, լայնությունը և բարձրությունը, բացի հարմարավետ լինելուց այդ սուրբ խորհրդաբանական իմաստ էլ ունի։ Շատերը հետագայում փորձեցին պարզել, արդյոք այդ չափի փայտից տապանում կարող էին այդքան առաջության նմուշներ տեղավորվել և դեռ այդքան ամիսներ պարեննել հետը սնունդը։ Գիտեք, պարզապես ընթերցողները, ովքեր երբեմն խոսում են դրա մասին, շատ հաճախ մոռանում են, որ տապան կառուցել կամ տապան ընդհանրապես ստեղծելը ոչ թե նպատակ ունի ներկայացնել մանրամասն չափերը կամ նպատակ ունի համոզել ընթերցողին, որ այո, հնարավոր էր Նոյի համար այդպիսի տապան կառուցել, ոչ։ Պարզապես ես խորհուրդ եմ տալիս նաև, ոչ որևէ վտանգ չկա, նայեք օրինակ հին մերձավոր արևելյան առասպելները, միֆերը, լեգենդները, որտեղ նույնպես տեղի ունենում պարզ ընթերցում միֆի, լեգենդի, երբ օրինակ տարբեր մարդիկ, Աթրահատ անունով կամ Գիլգամեշ անունով կամ մյուսները, աստվածաշնչի պատմությունների նման ականատես են լինում բնական տարերային աղետների, ջրհեղեղի կամ չգիտեմ երկրաշարժի և այլ, այս նույն ջրհեղեղի պատմությունը Աթրահատ անունով է, նույն հերոսը, այնքան կարևորություն չի տրվում նույն այդ պատմության մեջ, որ հնագույններից մեկն է դերևս, կարևորություն չի տրվում, թե ինչ կպատրաստի կամ ինչ կպատրաստի, կարևորն այն է, որ
աստվածները կամ աստված սուրբ գրքի պարագային նրան խորհուրդ են տալիս, որ քանի որ դու արդար ես, մենք քեզ տալիս ենք փրկության միջոց։ Այդ տրամադրված միջոցն է, այդ միջամտությունն է, որ ավելի կարևորվում է։ Եվ այս պարագային անշուշտ Նոյի տապանը ունի խորհրդաբանական, եւ այս տեքստը մեզ հուշում է, որ ունի խորհրդաբանական բնույթ։ Այսինքն սա աշխարհ է աշխարհի մեջ ըստ էության։ Այսինքն մաքուր եւ պիղծ կենթանիները, որ խորհրդանշում են արդար եւ մեղավոր մարդկանց, սև եւ սպիտակ, այսպես ասենք, արարչության պետք է մտնի այդ փոքրիկ աշխարհի մեջ։ Այսինքն նույնությամբ ինչպես որ գա աշխարհը, պետք է վերարտադրվի, բայց այս անգամ արդեն Նոյի արդար մարդու մաքրագործումով։ Եվ փայտից տապանը ինչպես է այնուհետև ամենակարևոր ավերսը ունենում Քրիստոսի խաչի խաչապայտի եկեղեցու հետ, անշուշտ դրանք հետագայում հայրերի կողմից զարգացված խորհրդանշական տիպաբանական վերընթերցումներն են, որոնք շատ կարևոր են, որովհետև սովորաբար բազիլիկ եկեղեցիները կամ հենց մեր եկեղեցիները այդ երամասնյա կառուցվածք ունեն այսօր։ Եվ դա պատահական չէ, որովհետև հրեական իրականությունն է ըստ երևույթին այդ երամասնյա բաժանումներով էր առաջնորդվում, թե հոգևոր կյանքում, թե ընթերցումների մեջ, թե ընդհանրապես։ Այսինքն կային սկսնակներ, կային արդեն լուսավորվածներ եւ կային կատարյալներ, եւ ըստ այդմ շենքը կամ ընդհանրապես պաշտամունքային վայրը բաժանվում էր, եւ Նոյի տապանի այս պատմությունը շատ հետաքրքիր կերպով մեզ տանում է այն հեռավոր անցյալը, երբ օրինակ որևէ լոկալ ջրհեղեղ ընկալվում էր իբրև համաշխարհային երևույթ, որովհետեւ բնականաբար Նոյը կամ մյուսները չէին կարող իմանալ, որ նմանատիպ ջրհեղեղներ տեղի ունենում Ավստրալիայում կամ մյուս տեղերում, որոնք հնարավորությունը պարզապես չկար։ Եվ շատ հետաքրքիր ու շատ կարևոր է այն փաստը, որ ցանկացած լոկալ բնական տարերային աղետ մարդիկ ընկալ են իբրև իրենց մեղքերի, իրենց գործած արարքների բնական հետևանք, նախքան աստծուն մեղադրելը կամ նախքան աստծուն աղաչելը, հասկանան, ըմբռնեն, որ իրենց մեղքերի, իրենց գործած արարքների պատճառով են տեղի ունենում բնական աղետները, որտեղ աշխարհը եւ մարդիկ ուղղակի կապի մեջ են, ինչը մեզ ցույց է տալիս Նոյի տապանը։ Ընթերցում ենք, Տեր Աստված ասաց Նոյին. «Դու եւ քո ողջ ընտանիքը մտեք տապան, որովհետեւ մարդկային ցեղի մեջ միայն քեզ գտա արդար իմ հանդեպ»։ Եվ ցուցումներ է տալիս. «Ամբիղծ բոլոր կենդանիներից 7-7 արու եւ եկ կմցնես քեզ հետ, իսկ ամբիղծ բոլոր կենդանիներից 2-2 արու եւ եկ»։ Նաեւ երկնքի ամբիղծ թռչուններից 7-7 արու եւ եկ, իսկ պիղծ թռչուններից 2-2 արու եւ եկ, որ սերունդ պահպանվի ողջ երկրի վրա։ Ինչու ամպիղծներից 7-7, պիղծերից 2-2, եւ ինչ ասել ընդհանրապես պիղծ։ Արարչության մեջ պիղծ բան կարող էր ստեղծել Աստված։ Խոսքը ոչ թե արարչության մեջ եղած կատարյալի ոչ, կատարյալ ոչ, զոհաբերության համար ամպիտան համարվող կենդանիները սովորաբար համարվում են անսուրբ պիղծ։ Այն կենդանիները, որոնք պիտանի են զոհաբերությանը, համարվում են սուրբ, այսինքն պիտանի։ Այստեղ սուրբը նկատի չունենք այն իմաստը, որ այս սակրալ, այսինքն սակրալ իմաստը չէ, բացարձակապես։ Մենք այսօր հասկանում ենք զոհաբերության համար պիտանի, եւ միջև այսօր հրեականության մեջ նրանք, ովքեր քիչ թե շատ ծանոթ են հրեական ընկալմանը, կոշեր, այսինքն մաքուր, դա ոչ թե նշանակում է սուրբ, նշանակում է ուտելու համար կրոնական իմաստով պիտանի կերակուր։ Եվ մենք էլ չէ, երբեմն պահքի ժամանակ մեզ համար սուրբ մաքուր է համարվում միս և յուղայնություն չպարունակող կատնեղեն, ձկնեղեն չպարունակող սնունդ է։ Այսինքն սա նույն երևույթն է, և ըստ էության պահքի մեջ էլ չէ, մենք ինչ-որ զոհաբերություն ենք անում, այն ինչ-որ մեզ պետք է, մեզ համար սուրբ է այդ պահին, 40 օրվա ընթացքում մենք դա ենք ուտում։ Եվ նույնն է այստեղ, այսինքն զոհաբերության համար պիտանի կենդանիներ, եթե կարելի այդպես համարձակվել, խմբագրել տեքստը, զոհաբերության համար պիտանի 7-7, որովհետև ինչու 7-7, որովհետև Նոյը պիտի զոհաբերեր, այսինքն թիվը ըստ տրամաբանության տեքստի պիտի շատ լիներ, որովհետև երբ Նոյը իջավ տապանից, ինչ պիտի աներ, առաջին բանը որ պիտի աներ, պիտի փառաբաներ Աստծուն, ինչպես զոհաբերությամբ։ 7 օր հետո ես 40 օր ու 40 գիշեր անձրև պիտի թափեմ երկրի վրա, և երկրի երեսից պիտի ջնջեմ իմ ստեղծած ամեն մի էակ։ Հետաքրքիր է, որ 7 օր, երբ Նոյը մտնում է տապանը և դուրը փակվում է տապանի իր ետևից, 7 օր դեռևս հանգիստ է լինում, սպասողական վիճակ։ Այսինքն Աստված դեռևս
սպասում է, 7 օր էլ է սպասում, տեսնի ով կա ուրիշ, որ կարող է արդար լինել, որ կարող է միանալ նոյին, բայց դժբախտաբար այդ արդարը չի հայտնվում, եւ այս սպասողականությունը ստերեբույթին այս գրական հնարք, եկեք այսպես ասենք, մենք տեսնում ենք նաեւ Աբրահամի պարագային, երբ Աբրահամը Աստծուց խնդրում էր Սոդոմ Գոմորի, չէ՞, քանի անգամ է խնդրում, եւ այդ հնարքը ինչպես թվերի միջոցով է, չէ՞, հասնում է ի վերջո մեկ արդարի, Աստված ասում է, թե մի արդար էլ գտնեմ, կփրկեմ, բայց չկա այդ արդարը։ Իսկ հնարավոր է, որ նաև այդ 7 օրը նախատեսված էր Նոյի և նրա ընտանիքի համար յուրատեսակ որպես հոգևոր ինչ-որ մի շրջան անցնելու նախապատրաստական բարեցողություն գուցե։ Եկեք չմտնենք բաների մեջ, որոնց պատասխանները հստաբար չենք ունենա։ Մենք պարզապես բավարարվենք նրանով, ինչ որ մեզ տեքստն ասում է, ինչ որ տեքստի տրամաբանությունը ասում է, այլևս 7 օր, այսինքն մի քանի օր էլ, 7 օր էլ, և ես երկրի վրա անձրև պիտի թափեմ 40 օր ու գիշեր, այսինքն 7 օր էլ սպասենք, 7 օր հետո 40 օր անձրև է լինել։ Այս 7 և 40 թվերը հաճախ են հանդիպում Աստվածաշնչում և կարևոր դրվագներում։ Կատարյալ թվեր են Աստվածաշնչի տրամաբանության։ Ինչ են խորհրդանշում։ Սովորաբար կատարյալ թվերը խորհրդանշում են այն կատարյալ, այսպես ասենք, կոդավորված, կատարյալ բովանդակություն պարունակող խոսքը, որ ելնում է Աստծո բերանից, Աստված չի կարող ասել, օրինակի համար, իր բերանից չի կարող անել մի թիվ, որ կատարյալ չէ ըստ հնագույն ընկալման։ Ինչ է կատարյալ թիվը հիմա, շատ պարզ է, մաթեմատիկայի մեջ կատարյալ թիվ է այն թիվը, որի բաժանարարները գումարելով իրար ստանում ենք այդ նույն թիվը, օրինակ տեսեք, մաթեմատիկայի մեջ կա, կրոնական իմաստով ամեն կրոն, ամեն մի կրոնական հայտնություն, այսպես ասենք, ունի իր կատարյալ թվերը։ Հիմա ինչու 40, որովհետև նաև աշխարհագրական իմաստով 40 թիվը հնագույն մերձավոր արևելյան պատկերացումների մեջ, նաև հայկական, ուրարտական և հին հայկական ընկալումների մեջ 40-ը համարվել է ամենակատարյալ, ամենա, այսպես ասենք, լրումի տանող թիվը, որովհետև շատ հեշտությամբ կիսվել է, և կիսվող թվերը նույնիսկ իրենք կատարյալ են եղել, 40, 220, 410, չէ՞, մենք տեսնում ենք, որ այսպես ասենք, տասանորդային բաժանումը շատ կատարյալ է ստացվում այս թվի հետ։ Եվ դրա համար էլ, օրինակ, երբ մենք խոսում ենք 40-ի մասին ընդհանրապես Սուրբ Գրքում, պետք է հիշենք, որ այս թիվը այդ բաժանման իր հատկությունների մեջ էլ, բաժանելով էլ նույնիսկ այս թվից ստանում ենք կատարյալ թվեր, ամբողջական, լրված թվեր։ 7 օրը կարող է նաև խորհրդանշել 6 օրվա առաջությունից հետո 7-րդ օրվա հանգիստը։ Անշուշտ 7 օրը միշտ գրեթե միշտ կապվում է այն շաբաթական ընկալման հետ, որ ունեին հին մերձավոր արևելքի ժողովուրդը, հրյաները, հին բաբելացիները, հին ասորեստանցիները, հին հայերը, հին ուրարտացիներ եւ այլն եւ այլն, այսինքն 7-նորյա այս ընկալումը շատ ոչ միայն աստվածաշնչյան է, աստվածաշնչից ավելի հին, 6000 տարի առաջ դեռևս հին մերձավոր արևելքում, միջագետքում 7-նորյա հաշվարկով էին մարդիկ առաջնորդվում, այսինքն այս 7 թիվը վստահաբար ունի այն ոչ թե 40 թվի նման կատարելություն, այլ ունի նախ եւ առաջ ժամանակի ընկալման կատարելությունը, 7-ը։ Եվ 7-րդ ամսի 27-ին տապանը նստեց Արարատ լեռան վրա։ Մեզ մի քիչ էստեղ լավ զգանք։ Ինչու Արարատ լեռան վրա։ Նախ պետք է նշել, որ դերևս Եղիշեն 5-րդ տարի հայ մեկնիչը այս խնդրին բախվում է, ասում է, որոշ մարդիկ ասում են, որ այս Արարատան Սարարատն է կամ Արարատան է, որ գտնվում է Կորդուքում, այսինքն Հայաստանի հարավ արևելյան մասում, սահմանակից Ասորեստանին, այսինքն Արարատը ոչ թե այսօրվա մեր Արարատն է, այլ Կորդուքի Արարատը, այսինքն այս երկու ավանդությունները դեռևս հայրաբանության շրջանից շատ հայտնի են եղել, և երբեմն որոշ հետազոտողներ, օրինակ Փաստոս Բյուզանդի պատմության մեջ, երբ Հակոբ Մծբնան գնում է, ասում են, որ անհրաժեշտաբար ավելի տրամաբանական էր, որ Հակոբ Մծբնան բարձրացել է Կորդուք լեռան վրա եւ այնտեղից է բերել մասունքը։ Ինչեւ է, սրանք բոլորը դեռևս մեկնաբանման կարիք ունեցող ավանդություններ են, պատմական փաստեր, դեպքեր, որոնք կարիք ունեն դեռ պարզաբանման։ Իսկ տրամաբանական չէ այն պահը նաեւ, որ պետք է որ ամենաբարձր ծովի մակարդակից այստեղ երկու տրամաբանություններն էլ շատ հստակ կարող են աշխատել, եթե մենք տրամաբանենք զուտ աշխարհագրական պատմաշխարհագրության տեսանկյունից, մեզ համար ավելի հեշտ է ընկալել, որ
Եթե հին մերձավոր արևելք, այսինքն միջագետքի տարածքում ենք մենք տեղադրում Նոին եւ նրա ընտանիքին, ավելի տրամաբանական է, որ տապանը կանգ առավ Կորդուկ լեռան Արարատ կոչվող գագաթի վրա, բայց մյուս կողմից էլ գալով տեքստի տրամաբանությունից եւ նաեւ տարածաշրջանի զուտ, այսինքն աշխարհագրական, ֆիզիոլոգիական իմաստով ամենաբարձր գագաթը հայկական բարձրավանդակի կամ իրանական բարձրավանդակի եւ մեջագետքի Արարատն է։ Եվ անհրաժեշտաբար, եթե ջուրը ծածկեց երկիրը, միակ կետը, որ կարող էր մնալ ազատ, Արարատ լեռը։ Այսինքն այս երկու տրամաբանություններն էլ կարող են աշխատել, բայց անշուշտ այսօրվա գիտահանրամատչելի գրականության մեջ եւ շատ հաճախ նաեւ, այսպես ասենք, որոշ հայրենասիրական զեղումների եւ ծայրահեղությունների մեջ Արարատ լեռն է, որ մեզ համար խորհրդանշական է, բիբլիական, եւ բնականաբար այստեղ է, որ շատ հաճախ մարդիկ մեծ մասը 99%-ով գիտեն եւ մատնացույց են անում Նոյան տապանը, ինչը ինձ համար շատ ավելի տրամաբանական է, ելնելով տեքստի տրամաբանությունից, որովհետեւ փաստեր չկան գիտական կամ պատմական, որով մենք կարողանանք այսօր ապացուցել, մեզ համար տեքստի տրամաբանությունն է ավելի ցանկալի, եւ տեքստի տրամաբանությունը մեզ հուշում է, որ տապանը ասում է, չէ՞, նայեք 7-րդ գլխի 18-րդ համարում ջուրը զորանում էր, բազմանում էր շատ-շատ երկրի վրա, եւ տապանը տարուբերվում էր, չէ՞, այսինքն այնքան էր բարձրացել, որ այլևս տեղ դադար չկար։ Նաև ջրհեղեղին վերաբերյալ հարցումն եմ, ինչու հենց ջրհեղեղով Աստված որոշեց բնաջնջել արարչությունը, ինչու ոչ մեկ այլ միջոցով։ Շատ հետաքրքիր է այն իմաստով, որ ջուրը նախ ինքը ունի շատ սակրալ բնույթ, սրբազան բնույթ։ Ջրով են ցողվում մեղավորները, ջրով է մաքրվում մարդը եւ հին մերձավոր արևելքի եւ շատ ու շատ այլ երկրների կրոնական պատկերացումների մեջ ջուրը բղծությունից մաքրվելու միակ միջոցն է։ Սա առաջին հերթին, երկրորդ հերթին հիշենք, որ Աստված ըստ էության ստեղծելով աշխարհը, ցամաքը, երկիրը հող արարեց ջրից։ Անհրաժեշտ տրամաբանությունը Սուրբ Գրքի մեզ ասում է, որ այնտեղից, որտեղից Աստված ստեղծեց մարդուն ցամաքը, այնտեղ էլ պիտի վերադառնա, որ նորից գա այդ արարչությունը։ Տրամաբանությունը շատ հստակ է տեքստի։ Եվ բացի այն, որ ջուրը արդեն սակրալ բնույթ ունի, ջրով է մեղքը մաքրվում, ջնջվում, մյուս կողմից անհրաժեշտաբար ջուրը այն նախնական տարերքն է, որտեղից պետք է նորից ծնվի մարդը եւ կենդանական, բուսական, ցամաքային աշխարհը։ Իսկ խորհրդաբանական այլ իմաստունի նաեւ եւ կարեւոր իմաստը մկրտության հետագա հետապելու։ Դա այգիք խորհրդաբանական չանվանենք, անվանենք տիպաբանական, որովհետեւ տիպաբանական իմաստով անշուշտ սա մկրտությունն է, որովհետեւ մենք էլ ջրով մաքրվելով թաղվում ենք ջրի մեջ, չէ՞, Քրիստոսի օրինակով, եւ հարություն ենք առնում ջրից։ Դրա համար մկրտության մեջ մենք ունենք աղոթներ, երկեր, շարականներ, որտեղ մենք դառնում ենք նոր արարչություն։ Այսինքն անհրաժեշտաբար հղում կատարելով այս հատվածին նոր ծնվող արարչությունն է, ոչ թե այս անգամ Աստծո ձեռքով արարվող, այլ Աստծո ձեռքով մաքրվող, շատ ավելի կարևոր է։ Ընթերցում ենք 40 օր հետո Նոյե բացեց իր կառուցած տապանի պատուհանը, նա արձակեց մի ագրավ, որը գնաց, բայց չվերադարձավ, մինչև որ ջուրը ցամաքեր երկրի վրայից։ Ինչու սկզբում ագրավ ուղարկեց։ Հետաքրքիր է այս թրջունի կիրառությունը 5 տակարանում։ Եթե հիշում եք, Եղիայի պարագային ագրավը շատ ավելի դրական դերակատարություն ունի, ագրավը Եղիային հաց է մեր, կերակրում է։ Բայց մենք անհրաժեշտությունից դրդված պիտի նայենք համատեքստին։ Սովորաբար տեքստի տրամաբանությունը, կենթանիներին ընկալելու հեղինակի այդ հմտությունը շատ հետաքրքիր է։ Ագրավը չվերադարձավ, որովհետև ագրավը նստելու տեղ ուներ, որտեղ մեռած մարդկանց եւ անասունների լեշերի վրա, չէ՞, որոնք տարուբերվում էին ջրի վրա։ Աղավնին չունի այդ հնարավորությունը, եւ բնականաբար աղավնին վերադառնում է, այսինքն աղավնին եւ ագրավը ոչ թե անշուշտ պիղծ եւ մաքուր կենթանիների իմաստ էլ կա, բայց որովհետեւ աղավնին եւ տատրակն էին զոհաբերվում, ոչ թե ագրավը, բայց նաեւ կա տեքստի ներքին տրամաբանությունը, դինամիկան, որ մեզ հուշում է, որ ագրավը չէր կարող վերադառնալ, որովհետև արդեն ագրավը այդ պղծության մեջ, իբրև արդեն զոհաբերության համար ոչ պիտանի կենդանի, գտել էր իր տեղը, իսկ աղավնին չէր կարող գտնել, որովհետև աղավնին պիտի ծառի կամ հողի կամ, այսինքն այն մաքուր տեղ նստեր, որ իր բնական վիճակն է։
Եվ այս ընթացքում նոյը 7-7 օրեր առանձին սպասում է, մինչև որ արեկաբեր այսպես ինչպես որ 7 օր սպասեց Աստված, մինչև արդար մարդ կհասնի, այնպես էլ 7 օր այստեղ տեսնում ենք նույն այդ հայելային անդրադարձը տեքստի. 7 օր սպասեց Աստված, մինչև ջրեղեղ լինի, եւ 7 օր էլ նոյը պիտի սպասեր, որպեսզի ամեն բան հասներ իր լրումին. Այստեղ նույնպես ժամանակի ընկալման այդ կատարյալ մոդելն է, 7-նյակը, 7 օրը. Ընթերցում ենք Տեր Աստված նոյին ասաց. Դուրս եկեք այդ տապանից դու, քո կինը, քո որդիները եւ քո որդիների կանայք, նաեւ քեզ հետ եղող բոլոր գազանները, բոլոր էակները թռչուններից մինչեւ անասուններ։ Դուրս հանիր քեզ հետ նաեւ երկրի վրա սողացող բոլոր սողուններին, նրանք թող սողան երկրի վրա։ Աճեցեք եւ բազմացեք երկրի վրա։ Այս աճելու եւ բազմանալու հրահանգը նաեւ օրհնության պես հնչեց։ Օրհնության պես հնչեց արարչության ժամանակ, չէ՞, եւ տեսնում ենք արդեն պարզից էլ պարզ է, որ Աստված ուղղակիորեն տեքստի մեջ խոսում է իբրև նոր արարչություն, որ ստեղծվել է մաքրագործությամբ, ոչ թե ոչնչի, ինչպես ասում է գրաբերը, ոչ թե քաոսից, անձև եւ աննյութ քաոսից, այլ ստեղծվում է արդեն այս անգամ ջրից մաքրագործվելով։ Այսինքն ջրից մաքրված աշխարը Աստված մաքուր էջից որոշեց նորից սկսել, այնպես ինչպես մարդ իր գրած առաջաբանը կարող է պատրել, մի կողմ դնել եւ նորից սկսել, նոր տողից, նոր սպիտակ էջից։ Այս նույն տրամաբանությունն է, բայց մենք տեսնում ենք նաեւ, որ այստեղ այս երկրորդ առաջությունը կրկնվում է. աճեցեք, բազմացեք, լցրեք երկիրը, եւ որ ամենակարևորն է, այստեղ մենք տեսնում ենք, որ երբ նոյը իջնում է տապանից, արդեն երկրորդ քայլն է, որ արդեն չկար Ադամ եւ Եվայի պարագային, նոյը ինչ է կատարում, զոհաբերում է Աստծուն, զոհասեղան է շինում, այսինքն հուշում է արկա բնությանը, առարչությանը, որ այս ամենի հեղինակը, այս նոր, այսպես ասենք, երկրորդ շնչառության հեղինակը Աստված է։ Այսինքն առաջին առաջության ընթացքին առաջին զոհաբերող Աստված էր, զոհանողը, եւ երկրորդ այս առաջության, բայց առաջին զոհաբերությունը տեքստի տրամաբանությամբ տեղի ունեցավ մեղքից հետո, իսկ հիմա տեղի ունենում մեղքը մաքրելուց հետո, այսինքն գործառույթը փոխվում է, գործառույթը փոխվում է եւ ավելի է զարգանում, այդով հայտնությունն ինքը ունի զարգացման դինամիկա, հետադարձ չկա, ետ գնալու տրամաբանություն չկա հայտնության մեջ, ինչքան էլ մեզ համար առաջության մեջ եղած այդ առաջին վարկյանները, Ադամի սրտի առաջին բաբախոցը շատ նվիրական է, որտեղ անմեղ է, չէ՞, բայց Աստվածային նախախնամություն առավելշտաբար զարգացվում է դեպքերը։ Եվ ահա գալիս ենք հենց այն կարևոր պահին, որտեղ բացատրվում է, թե ինչ ասել էր անպիղծ եւ պիղծ, որը դուք արդեն ասացիք, նոյե զոհասեղան շինեց Աստծո համար, նա առավ բոլոր տեսակի անպիղծ անասուններից, բոլոր տեսակի անպիղծ թռչուններից եւ ողջակի զեց զոհասեղանի վրա։ Եվ Տեր Աստված հոտոտեց անուշ բույրը։ Տեր Աստված իր մտքում ասաց. «Մարդկանց չար արարքների համար ես երկիրը այլևս չեմ անիցի. Այսուհետ քանի դեռ կա երկիրը, թող չդադարեն սերմն ու հունձը, ցուրտն ու տոթը, ամառն ու գարունը, ցերեկն ու գիշերը»։ Սա երկրորդ արարչության առաջին ուխտն էր առաջին արդարի հետ։ Եվ այդ ուխտը անկախտելի մնաց, այդ ուխտը ինչի համար էր։ Սովորաբար հին կտակարանում շատ ուխտեր կան։ Պողոս Առաքյալը Եբրայեցի թղթում խոսում է շատ հստակ ուխտերի մասին, որ Տեր Աստված կնքեց մեր հայրերի հետ։ Իսկ մեկ այլ թղթում, Ռոմեացի թղթում ասում է՝ «Մի վատաբանիր», ասում է հրեային, ասում է նրա մասին, «ունեցիր այն կարծիքը, որ նրանցն են եղել ուխտերը», այսինքն հոգնակիով։ Եվ այս ուխտերը, երբ Պողոս Առաքյալն ակնարկում է, շատ հստակորեն խոսում է այն արթարների մասին, որոնց հետ Աստված կապում էր ուխտ, չէ՞, կա Նոյը, հետո գալիս է Աբրահամը, որի հետ Աստված շատ տեսանելի կերպով ուխտ է կապում, ավետիս է տալիս, հետո գալու են մյուս նահապետները, մարգարեները, Հովսեփը, Մովսեսը եւ այլն եւ այլն, այսինքն մենք տեսնում ենք, որ այս ամբողջ շղթան ուխտերի, այսպես ասենք, մեզ բացում է այն լուսավոր էջը, որ պատկերները եւ մարդիկ շատ կարևոր են հին կտակարանում, նոր կտակարանում այդքան կարևոր չեն, որովհետև կա մարդ, կատարյալ մարդ, Հիսուս Քրիստոս, մարդ Աստված հարաբերության մեջ, այդ ուխտերը եւ իրենց հերթագայությունը շատ կարևոր, ինչ կարևորություն ունեն, ինչի համար, որովհետև նայենք շատ պարզ օրինակով,
ամեն մի ուխտի ժամանակ Աստված բացում է մարդ Աստված հարաբերության մի առանձնահատկություն։ Օրինակ Նոյի պարագային ինչ է տեղ ունենում երկրորդ առաջնությամբ։ Առաջին անգամ մեզ Աստվածաշունչը հստակ ասում է, որ զոհաբերվելուց ժամանակ հոտը հանուշությունը բարձրացավ Աստծո քիմքերին, այսինքն Աստված զգաց, որ մարդ դեռևս ունի այն անմեղությունը, արդարությունը, որով կարող է հաղորդակցվել իր հետ, իրեն ինչ-որ բան ասել անուշությամբ։ Գանք ավելի հետո Աբրահամի հետ, ինչ տեղ ունեցավ, էլի ամբողջ աշխարհը թաղվել է կրապաշտության մեջ, մեկը կա, որ արդար է, Աբրահամն է, չէ, և Աստված ինչ է ասում Աբրահամին, ասում է զավակիտ կվերցնես, ու կտանես կզոհաբերես, չէ, զոհաբերությունն է, պատկերացրեք, որ Իսահակին զոհաբերեր, և այդ նույն անուշությունը բարձրանար Աստծուն, բայց այստեղ ինչն է փորձվում այդ նույն զոհաբերությամբ կապված ուխտը, հավատը, նվիրվում է հավատը, Աբրահամի հավատը, մյուս դեպքերին գալով ավելի, օրինակ Մովսեսի պարագային, Հովսեփի պարագային, Մովսեսն ինքը, չէ, զոհաբերություն է անում Աստծուն, սահմանում է զոհաբերության կերպը, ձևը, բայց ինչ է տեղի ունենում, այդ զոհաբերությունը այլևս այն նախնական, առաջին պարզությունը չունի, մարդկանց սահմանափակության պատճառով Մովսեսը ստիպված համակարգում է այդ զոհաբերությունը, ու ասում է, այս դեպքում, եթե այս մեղքն է գործված և այս պատճառը կա, ինչ պետք է անել, այսինքն Պողոս Առաքյալի խոսքով, այնտեղ որտեղ ծնվեց մեղքը, անհրաժեշտաբար առաջ եկավ օրենքը, սահմանափակումը, և միայն արդեն մենք տեսնում ենք Հիսուս Քրիստոսի պարագային, որ մարդ վերադառնում է նախնական զոհաբերության, այսինքն զոհաբերվում է մեկը, որի անուշությունը բարձրանում է Աստծուն, այս պարագային խորհրդանշական կերպով դա Քրիստոսի հաճապայտն է։ Վեմ ռադիոկայանի եթերում հյուրընկալել էի հոգեշնոր տեր Շահե Վարդապետ Անանյանին, Աստված օգնական հայր սուրբ։